Հարգելի հայրենակիցներ, սուպերմենների ժամանակն անցել է։ Եթե Facebook-յան ստատուսներում կամ չգիտեմ ինչ-որ հարցազրույցներ տվող սուպերմեններ կան, որ գիտեն այդ ձևը հեշտ 5 րոպեն ոնց Նիկոլին պիտի հանեն, դաշտը բաց է, երբ ուզում են կարող են գնան հանեն։ Բոլոր փորձերը արել են։ Բոլոր հնարավոր միջոցները, եղանակները փորձել են։ Մենք պատերազմի ժամանակ պատերազմի դաշտում ենք եղել։ Փողոցային պայքարի ժամանակ փողոցում ենք եղել, դուք էլ մեր հետ։ Այդ փողոցային պայքարի հետևանքների ամենածանր կրողները մենք ենք եղել։ Փորձել ենք։ Պետք է ստեղծել դիմադրության առանցք, որովհետև եթե դիմադրության առանցքը մենք չկարողացանք ստեղծել, մեր ազգային դիմադրության առանցքը մեզանից, այստեղ նստածներիցը ու այստեղից դուրս մեր հետ համակարծիք մեր քաղաքացիներով չկարողացանք ստեղծել, վաղը մեր հետ ու մեր գլխին գալու է այն ու Սյունիքի ապագան շատ հեռու չի Արցախի ապագային։